Քանի օր ատևա միջև սարքալք? 5 օր, 4-5 օր ատևա, անին մեծ լոկատ սասված ատևա, երեկ երբ են նրան, ես ինսարան, ես ընտովալի, ոչ ուսերի միացրալը։ Իսկ այս խաղալիքները թազա է, թե անցած տարվանն է։ Թազա, լուխ թազա։ Լուխ թազա։ Ինչ գույնն էր ամենաշատը։ Կապկային իր այդ եղի շիպտա։ Իր գույնը։ Ոնց է պատրաստում դիմավորը։ Ես դիմավորը պատրաստում էր։ Փոխտանակ։ Ոնց է պատրաստում նոր տարին դիմավորիք։ Լավ, լավ։ Ստենը կարնում ունի վերպեն էր տիպատ ասա, ապեն է, այդի կուչուկուչու, ախրը ես ապեց են տլական են, պեն են նական, դա վան ուղան ատաշ։ Ինչքան պենս է եք ստանում։ Մի 30 այդ։ Տրանավյանի ստացումա նոր տարի անիք։ Դե ախրը ինչքան չունի, չոյնա մարդում ունի, ինչ ունի ախրը խոխանել աշխատեն, պեն անում։ Տարը լավ տարի են նական, հայցա տարի են լավ են են, մեր ժողովուրդներ լավ են են, աշկ ուժաս կացնի են, հեմպեց մեր 12 թիվը մեր ժողովուրդ են հետի, բարի են են, լավ են են, գրևչին են, ամենագլխավոր ու գրևչին են, աշխարմս դի երգիր չկա, որ մարդիկ բոլորը հարուստ ապրի, մարդիկ ապրում են ունևոր, համ չունևոր, ամեն տեղ էլ դիա։ Դուք վեր դասին եք պատկանում, ունևորը թա չունևոր։ Ինչի ես։ Հա։ Ես չունևորներ եմ պատճառը, ոչ մի ժամանակ չեմ եղել։ Ես խաղացին ալի կարևոր, եթե խաղացին լինի, անպայման առողջություն էլ գնի մարդկանց մոտ, ամեն ինչն էլ տեղը կլինի։ Մի հարց էլ, օրինակ ինչքան փողը հարկավեր վեր նոր տարին լավ դիմավորեք։ Ձեր ընտանիքի մասամբ։ Նորը նորմալ փող պիտի լինի։ Ինչքան օրինակ։ Ես իմ ամեն մարդի աշխատավարձի չափ, իր ուժերի չափ։ Երեխեքի կինան ծառա են, հաղ պայմանները, ոկյան հետ բները։ Ժողովրդը շատ խորս ունի։ Շնորհակալություն։ Տարի մի անգամ անում, լավ ենք տունելու։ Պիտի ուրախանանք, քանի որ նոր տարում պիտի ավելի առաջ ընթաց բան լինի, իմ կարծիքով։ Ոնց եք դիմավորելու։ Նորմալ, լավ, ուրախ, ինգի տան։ Հնարավորությունները ներում ընվեր։ Ոչ ինչ, հա։ Հենց 20 արև տուրն են մարդիկ։ Հա, մարդիկ արդենց 20 արև տուր անելը, որ ասաց կեզ, ես տետր չունեմ, չեմ գրում, որովհետև կարիք չկա դրա իմ մոտ։ Եվ էլ ինչ, նոր տարի եկեմ։ Տետր չկա, որովհետև մարդիկ էլ պարտկավ յոր չն անում, ավելի լավ վիճակը մհենք մարդկանց։ Որ ասեմ, լավ ասուտա։ Այսինքն մարդիկ մենք չենք տալիս ուղղակի պարտկով։ Դա հանուն էս մարդկանց բանին, որ պարտկով եթե տամս գործ չն անում, պարտկը ավելի ինչ տցնում։ Իսկ որ պարտկը տամ չես, ուժե պիտի քինաստի պատ գործ անե, կյա հանցեր օտ է։ Ճիշտ ասած, դեռ չենք պատրաստվել, բայց հույսով ենք, որ չի էլ ուշանա պատրաստվելու։ 11 թվականը շուշի է համար ես կասել, բավարար, կատարվեց աշխատանքի դեպքում նորմալ, ճիշտ է 2010 թվականին ավելի շատ աշխատանքների կատարվել, բայց դա կապված է ասել հիմնադրամի հետ, որ հայաստանական հիմնադրամը հիմնական ուշադրությունը կենտրոնացել Շուշի։ Բայց այս տարին նույնպես ահագին աշխատանքներ են կատարվել, եւ ես որպես քաղաքապետ գոհ եմ։ Ինձ թվում է, ես նույն տեմպերով շարունակվելու դեպքում մոտակա տարիներին մեծ խնդիրներ, գլոբալ խնդիրներ չենք ունի Շուշի։ Որոշել ենք այս տարի մի քիչ ավելի ճոխ տոնել, որովհետեւ վերջերջո Շուշին էլ է քաղաք եւ արդեն հրապարակում տեղադրվել է մեծ տոնածառ բնական, որը վերջի տարիներին շուշացած է, եւ արդեն ընթացքի մեջ են քաղաքի տոնական զարդանման, տոնական տեսքի բոլորի գործընթացը։ Ոնց է պատրաստում նոր տարին դիմավորի։ Ընտիր, ոնց է բոլոր Ղարաբաղցիները։
De ta asela și bidi chiar tăsnă. Inci tăsnă? Chiar tăsnă, garaba se însănurtarea mea. Ah, anu mali, hohoța, pe nurahușinerov, paracosnerov, iesim. Am paiman, vei și un horovatul.